Մենք հիմնականում քննարկել ենք իրավական հարցեր, սահմանադրական իրավունքի և սահմանադրական դատարանի հետ տարբեր հարցեր։ Ես մտածում եմ, որ տպավորությունը լավ էր, մեր զրույցը ինձ դուր եկավ, շատ չեմ մտնելու, հետաքրքիր զրույց էր, ու հուսով եմ, որ ես եմ լավ տպավորություն թողել տպավորության մեջ։ Իսկ մարդիկ կան, ովքեր այն ամենայնիվ ցույց էին տալիս իրենց կողմ չլինելը ձեր։ Չէ, ինչ տպավորություն է ստացակ սվանդամի ընտկության ժանկերտ և հապոխության նախագծիկ կնթացի կվերաշտությունից և կնարկումներից խորդարանում, երբ ընդիմարդիները շատ վարձածայնում էին ասին, որ ես պոխոխությունները կարծես թե միրահամար են, որ ձեր տեխնացությունը մաչվի և մեկ այլ տեխնացու ներկայացվի, նկատում եմ այդ նոր տեխնացու տերմինը, ըստ ձեզ ինչպես պետք է մեկնաբանել, ինչը շատ վիճակում է։ Ես այդ հարցին շատ եմ պատասխանել, բոլոր հարցազրույցներին նույն հարցը տալիս եմ, ու կարող եմ ասել, որ բոլոր դեպքերում օրենքի փոփոխության արդյունքում նոր տեխնազու տերմինը չի փոխվել, մնացել է նույնը, ինչ որ նախորդ օրենքում էր, դրաբար նախաբանություններ նույնն են։ Այսինքն դուք ունեք, որ տեխնազու ես կարծում եմ, որ այո, նոր տեխնազու հենց հին տեխնազու չէ։ Ես ստիպված միշտ նույն հարցին պատասխանել փաստորեն։ Հա, հա։ Ես այդ հարցին եմ շատ պատասխանել, ես այսպես եմ մտածում։ Եթե մենք ասում ենք, որ նախորդ խորհրդարանի որոշումները մեզ չեն կաշկանդում, ապա հետևողական լինելու դեպքում պիտի ասենք, որ նախորդ խորհրդարանի ընդունած ոչ մի օրենք մեզ այլևս չի կաշկանդում։ Եվ ստացվում է, որ երկրում քաոս կտիրի, և այդ մոտեցումը իմ կարծիքով հաղթում է իրավական անվտանգության սկզբունքը, որովհետև ոչ մի նշանակություն չունի խորհրդարանի ընդունած որոշումների պարտավորության տեսանկյունից, որ խորհրդարանի կազմը փոխվել է ընդունությունների արդյունքում։ Ոչ մի նշանակություն չունի, որ գործող օրենքները ընդունել է մի խորհրդարան, մի կազմով, որն այլևս գոյություն չունի։ Այդ օրենքները պարտադիր են մեզ համար։ Եվ նույն տեսանկյունից խորհրդարանության գործած որոշում ու կարծիքով պարտադիր է անկախ նրանից, որ խորհրդարանի կազմը փոխվել է։ Պան Հովայսյան, ըստ որոշ տեղեկությունների, իմ քայլը խմբակցությունը հակված չէ ձեզ ընտրել։ Ձեզ հայտնի են պատճառները։ Չէ, ես այդպիսի բան չեմ լսել, պատճառները չգիտեմ։ Ես ինքս պատճառ չեմ տեսնում։ Եթե ձեզ չընտրեն, ձեր դիրքորոշումը ինչպեսին կլինի։ Ես այդ որոշումը արդեն ասել եմ, կընդունեմ որպես իմ օգնության առաջարկի ներշում, որովհետև ես մասնակցել եմ Սահմանադրական դատարանի դատավորի Թաթուլ Պաշտոնի մրցույթին նախագահի մոտ մի նպատակով, ու իմ նպատակը հիմա էլ նույնը։ Ես գտնում եմ, որ իրավունքի ընդհանրապես ու հատկապես սահմանադրական իրավունքի ոլորտում Հայաստանի Հանրապետությունում շատ լուրջ անելիքներ կան, աշխարհը շատ արագ զարգանում է, ու այդ թվում նաև իրավունքն է շատ արագ զարգանում այսօրվա աշխարհում, ու քանի որ ես նաև աշխատում եմ աշխարհի մակարդակով իրավունքի ոլորտում առաջատար երկրում, Գերմանիայում, ու երբ որ ես դիտում եմ հայկական իրավունքը այսօրվա հատկապես եվրոպական զարգացած երկրների իրավունքի զարգացման տեսանկյունից, ես տեսնում եմ, որ հայկական իրավունքի զարգացման միտումները դանդաղեն ու ինձ համար գոհացուցիչ չեն բոլոր դեպքերում, և ես կարծում եմ, որ ինքս կարող եմ օգնել այդ հարցում շատ ավելի արագ տեմպերով զարգացնելու հայկական իրավունքը, և ես իմ օգնությունն եմ առաջարկում այդ տեսանկյունից մեր պետությանը, որովհետև մտածում եմ, որ իմ գիտելիքներով ու աշխատանքային փորձով ես հաստատ կարող եմ օգնել այդ հարցում մեր երկրին, ու եթե ազգային ժողովը ինքը կտեսնի, որ իմ օգնությունից օգտվելու կարիք չկա, ես դա կընդունեմ հենց որպես այդպիսի։ Մի դատավորը ՍԴ-ի ներկայիս կազմով ինչ փոփոխությունների կարող է հասնել։ Ես այսպես եմ մտածում։ Անկամ եթե սկզնական շրջանում ինձ համար դժվար լինի համոզել դատարանի մյուս դատավորներին իմ տարբերվող մոտեցումների ավելի համոզիչ, ավելի առաջադեմ լինելու հարցում, ժամանակի ընթացքում հաստատ այդ հարցում ես հաջողություն կունենա։
հասկանամ։ Սկզբնական շրջանում բոլոր դեպքերում օրենքը հնարավորություն է տալիս, որ ես իմ տարբերվող մոտեցումները ներկայացնեմ հատուկ կարծիքի տեսքով, որը օրենքի ուժով պարտադիր պիտի հրապարակվի նաև սահմանադրական դատարանի որոշման հետ միասին ու հասանելի լինի բոլորին, հատկապես իր արբանական համայնությանը, ու ես վստահ եմ, որ իմ դիրքորոշումները ժամանակի ընթացքում համոզելու են և իմ գործընկերներին դատարանում և իրավաբանական համայնությանը, ու ժամանակի ընթացքում դրանք դառնում են գերիշխող կարծիք։